Հունվարի 22-ին տեղյեր ունեցել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի եւ Արմինե Մուրադյանի հարսանիքը։ Պսակադրությունը տեղյեր ունեցել Գեղարդում, ինչին հաջորդել էր մեծ խնջույքը ժամանցային վայրերից մեկում։ Հրապարակել թեմը անցյալ ամիս հայտնել էր, որ Պապիկյանների ընտանիքը շուտով համալրվելու է նոր անդամով։ Պապիկյանի կինը, որն այժմ աշխատում է Տարածքային կառավարման նախարարության ենթակայությամբ գործող Հայաստանի Տարածքային զարգացման հիմնադրամում, երեխայի է սպասում։ Դրանից լուսանկարներ էր հրապարակվել։ Հիշեցնենք, որ Պապիկյանի կինը Արմինեն նախկինում եղել է Տարածքային կառավարման նախարարության մամուլի խոսնակ, այսինքն աշխատել է Սուրեն Պապիկյանի հետ։ 2021-ին նա դուրս եկել տվյալ աշխատանքից Facebook-յան գրառմամբ հանդես գալով եւ շնորհակալություն հայտնելով նախարարին իր ապագա ամուսնուն։ Ավելենք, որ Արմինեի աջում բարբերաբար կարելի է տեսնել Պաշտպանության նախարարության պաշտոնական նյութերը եւ սիրելի հարցազրույցների հղումները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։